Պարոն Քոչարյան, ուրեմն ձեր հայրը ձեր կարիերայի վրա քար ա դրել։ Դու այդ բառը լավ ես հասկանում, որովհետև ղարաբաղցի ես։ Մեծ քար ա դրել իրա երեխաների, հնարավոր ա և նույնիսկ թոռների վրա։ Դուք սխալ եք անում, որ Հայաստանում բնակվում եք։ Ես ուզում եմ ասեմ երեխաների մասին, ձեր մասին ա խոսքը։ Դուք իզուր եք Հայաստանում բնակվում։ Ձեզ այստեղ միշտ խոսքով միշտ ասելու են, ամեն ինչ ասելու են, ձեզ հետաքրքիր չի լինելու։ Ես մի բան ասեմ, դուք այսօր, ասենք, վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդեպ սխալ բան ասացիք, մտածելակերպ, դա ճիշտ չի։ Ես քեզ հիմնավորեմ, բացատրեմ ինչի համար չի ճիշտ, որ ասում եք Փաշինյանը այ հիմա գործ ա տալի, ես իմ ինչ անում, մի զանգով, մի հատ SMS-ով, մի հատ բանով։ Տղա ջան, ուրեմն երկրի իշխանությունները արդեն 3,5-4 տարի ա, քննչական կոմիտեն, ՊԵԿ-ը, դատախազությունը, ամեն ինչ հիմնավորած քո հորից պահանջում են 200 միլիոն դոլար, որը որ որտեղ ոչ միտեղ նույնիսկ դա լվացած փող չի, այդ գումարները, դա մաքուր փող չի, կեղտոտ փող է համարվում։ Հիմա դու Փաշինյանին ուզում ես ժողովրդին բանել, թե դա Փաշինյանն անում ու հենց այսօր արա։ Ոչ, արդեն 4 տարի է քո հորից պահանջվում է այդքան գումար։ Ուրեմն, որպես Փաշինյանն էլ որպես քաղաքական ղեկավար, այո, ժողովուրդը պահանջում է։ Եթե քննչական կոմիտեն, դատախազությունը, ես իմ այդ ՊԵԿ-ը, բան, լրիվ ապացուցված է, որ քո հայրը այդքան պարտք ա, ժողովուրդը պահանջում է երկրի վարչապետից, ինչու միայն պահանջում են, ինչու չեն բռնագանձում։ Հասկանում ես։ Իսկ դու նենց ասեցիր, իբր հենց այսօր 5 րոպե առաջ եղավ այդ բանը, հա, Փաշինյանը 5 րոպե առաջ ասեց։ Հասկացար, չէ՞, տղա ջան։ Ժողովրդին այդ հասարակ բաներով չեք կարա խաբեք, հասկանում եք։ Այս ժողովուրդը, մանավանդ հայ ժողովուրդը, նույնիսկ եթե կրթված էլ չի, դպրոց էլ չի գնացել, բայց նա փողոցային ժարգոն, տնական ժարգոն, այսպես քաղաք, նույնիսկ քաղաքական ժարգոն, ժողովուրդը լրիվ հասկանում է, Լևոն Քոչարյան ջան։ Հա, տենց, այ, տենց սխալներ թույլ մի տվեք։ Դա ոչ մի տեղ չի անցնում։ Ոչ մեկ չի ասելու, այ Լևոնը էս ինչ ասեց, տեսաք, էս ինչ ասեց։ Դա Փաշինյանը չի արել, դա արդեն 4-5 տարվա գործ ա, որ քո հոր վրա այդ գործերը բացած ա։ Հասկանում եք։ Դա այսօր չի, երեկ չի, դա շատ շուտուց ա, Լևոն Քոչարյան ջան։ Իսկ հիմա ժողովուրդը քաղաքական իշխանությունից պահանջում ա արդյունք։ Նա էլ ասում ա, որ ես դատարաններին, բոլորին, որպես երկրի ղեկավար, մատով ասում ա, այդ գործերը մի սառը ցրեք, այդ գործերը պետք ա լրիվ կատարվի, ոնց որ պետք ա։ Բա երկրի ղեկավարն ա, բա չասի, բա ժողովուրդը ամեն ինչ երկրի ղեկավարից ա ուզում։ Չի ուզում է ՊԵԿ-ի ղեկավարից կամ դատախազից կամ քննչական կոմիտեից, պահանջում ա երկրի ղեկավարից։ Իսկ դու քո կարծիքով երկրի ղեկավարին դրիր, ես իմ քո ինչ-որ մի ընկերոջ հետ, բան, նրա տեղը դրիր, ինչ-որ բան ասեցիր, քո կարծիքով։ 4-5 տարի ա հորդ վրա այդ գործերը բացված ա, ձեր վրա, քո վրա, եղբորդ վրա, նույնիսկ կնոջդ վրա բռնագանձման։ Բա ո՞նց։ Բա գողացած փող ա, ինչ ա, եթե չես ապացուցում որ դից ա, դա բռնագանձման ենթակա ա։ Ժամանակին չեք կարողացել այդ փողերը լվանաք, գնացել եք եսիմ բնակարաններ եք առել, եսիմ ինչեր եք առել հազարավոր հատ։ Դա չլվացած փողեր ա, բանկով չանցած փողեր ա։ Այսքան բան, Լևոն ջան, ժողովուրդը լրիվ հասկանում ա։ Ամենա այն անգրագետ մասսան էլ, Լևոն Քոչարյան ջան, ամեն ինչ հասկանում ա այսօր։ Էս որ թիվն ա, ախպերս։